արեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու Դրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։ Ուրա, մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք։ Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք։ Վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ։ Միայն թե դուք Շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ։ Իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են, պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։ Հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։ Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչը, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ, Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել։ Իսկ հիմա ո՞նց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Մենք գիտենք, որ լճի մոտ է։ ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք 3 պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն էստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր, այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, դե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդը շնորհավոր։ Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հա՞։ Հիմա մենք իսկական ծովահենների
թիմ ենք։ Ծովահեններ։ Առաջ։ Ուռա, ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Ահա, իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Օ! Ողջույն, դու ով ես։ Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս եւ նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն փոքրիկներ։ Մեքենաներ անտառում տարօրինակ է։ Իսկ դուք էստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ։ Մեկ է էստեղ ոչ մի տակտիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկը աչքը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկն ուր է։ Ախավ, Ոնց։ քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց։ Ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, տոր։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։ Մարդիկ սկսել են դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք Տոբիկին գտնել։ Բայց ախր նա կկորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք։ Նա նրբքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ եւ տոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես Տոբիկին։ Իսկ դու միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր, առաջ։
բոլորը գործով են զբաղված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Զգույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Իսկ սա նշանակում է կանգառն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն։ Ահա որ բան է եղել, փրկեք։ Ձեր, ինչ է պատահել։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ձեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, Դոն ուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Զեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ տրաքը։ Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա։ Ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան։ Պետք է հաստատ իմանանք, թե Դոն որտեղ է։ Զեր, Արդեն թռա։ Այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում։ Դուրս արի տրակ։ Այստեղ նեղվածք է։ Ես գտա դոին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնածնեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա։ Հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք, ու Դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի են մասը, որտեղ կանգնած է Դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուն, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էլի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Կանձեր են փնտրում ինչ է։ Թու։ Գնաց։ Կարող եմ դուրս գալ։ Դո, պատրաստ ես։ Պատրաստ եմ։
Այդպես լավ է։ Մի քիչ ձախ։ Հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ։ Ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։ Ուրեմն Բորյան ու Ֆեդյան նորից ձեր հոգու հետ են խաղում։ Հա, նորամորակույրը նրանց համար նոր ռոբոտ է գնել ու նրանք անընդհատ պարծենում են։ Այս սա ուրիշ բան։ 21-րդ դար։ Իրոք որ լավն է։ Եթե դուք էլ սրանից ունենայիք, հիմա միասին կխաղայինք, բայց երևի ժամանակակից տեխնոլոգիաներից գլուխ չեք անի։ Դե, սիրուն բան չեն արել, ընկերներն այդպես չեն վարվում։ Ճիշտ որ։ Ես մի միտք ունեմ։ Թրակ, կարող եմ խնդրել, որ… Դե, դու ինձ հասկացար, չէ՞։ Հա, տուրբոզավրեր առաջ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Շատ լավ է։ Դու իսկական տաղան ես։ Վայ, վախենում եմ։ Մի վախեցեք, նա վտանգավոր չի։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Տեսա, խոսում է։ Բնականաբար, սա վերջին մոդելն է, ամենալավը։ Տեսեք, տատիկն է նվիրել, մեր լավ վարքի համար։ Մեր ռոբոտը շատ ճարպիկն է, տեսեք։ Նույնիսկ պարել գիտիս։ Ոյ քեզ բոր։ Եվ բացանք է անում։ Կարող է բարձրացնել ինչ ուզես։ Կուզես քեզ եմ բարձրացնի։ Չէ։ Մի վախեցիր, ամեն ինչ ես կողության տակ է։ Սպասի, դու նրան չես կառավարում, սա ձեր մեքենայի վահանակն է։ Չեմ հասկանում, նա ինքնուրույն է շարժվում։ Ինչ է, ինչ աղմուկ է։ Մորակույր, օգնիր։ Մեզ ռոբոտ է հետապնդում։ Ռոբոտը ձեզ չի հետապնդում, հանգիստ իր տեղում կանգնած է։ Էս մեկը չէ, ուրիշը, ծարծափելի, հսկայական ժանիքներով։ Գիտեի, որ այդ խաղալիքներն անպետք բաներ են, իսկ դուք անընդհատ գնից։ Բայց մորակույր, նա մեզ հետապնդում էր ազնիվ խոսք։ Տղաներ, ինչ երևակայություն ունեք։ Բայց ախր դա ճշմարտություն է։ Դե լավ, Կատյային ու Պետյային կհարցնեմ։ Մոտակայքում
Քաղաքում սարսափելի ռոբոտ չեք տեսել։ Չէ, նորա մորակույր, սարսափելի ոչինչ չենք տեսել։ Չէ, Պետիա։ Չէ, չենք տեսել։ Տեսա՞ք։ Ոչ մի ռոբոտ էլ չկա։ Վերջ, կարող ես դուրս գալ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Իսկ հիմա պետք է ամեն ինչ կարգի բերենք, որ ոչ ոք փոսը չգլորվի։ Բուրը հողը կլցնի, իսկ տորն ու տրակը կհարդեցնեն փոսը։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Այ այսպես, Ստացիր։ հիմա ինչ կասես։ Շատ ապրես։ Հիմա ո՞նց ենք անելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու այս զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա! Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք։ Օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Ահա, Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ տվեք տուրիստներ պաղպաղակը։ Բաց տող։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի։ Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ են կանելու։ Այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի։ Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ, 1 ոտք, 2 ոտք, 3 ոտք, 4 ոտք։ Չի կարող պատահել։ 1 ոտք, 2 ոտք։ Երևի աչքիս է երևում։
Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զերը թրջող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է։ Տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Զերը շտապօգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ՞, հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։